Այսօր հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված ոստիկան Արթուր Գրիգորյանի մահվան 20-րդ տարելիցն է։ Արթուրը զբաղվում էր ծանրամարտով, խոստումնալից մարզիկ էր, սակայն տագնապալի ժամանակ էր, հայրենիքը նվիրյալներ էր պահանջում։ Ընդունվեց ներքին գործերի համակարգ, 90-ականներին դա խիզախ որոշում էր։ Արթուրը չերկնչեց, դժվարություններից, պատասխանատվությունից, կրակն իր վրա վերցնելու պատրաստակամությունից չխուսափող տեսակ էր։ Ընդունվեց ներքին գործերի համակարգ ու մեկնեց սահման։ Ներքին գործերի աշխատակիցների ջոկատները տևական ժամանակով ամենաթեժ, ամենապատասխանատու հատվածներում էին։ Արթուրենց ջոկատը նույնպես։ Վերջին մեկնումը սահման 1994 թվականի հունվարի 21-ին էր։ Արթուր Գրիգորյանն ընկերոջ հետ խրամատում էր ու երկուսն էլ զոհվեցին արկի պայթյունից։ Այսօր Գրիգորյանների ընտանիքում մեկ այլ Արթուր է մեծանում, Արթուր Գրիգորյանի եղբորորդին, որը մարզական ձեռքբերումներով, կերտվածքով, պահվածքով ջանում է նմանվել հորեղբորը, սպորտում նվաճել նրա չնվաճած բարձունքները։